Իշխանական կուսակցության ներսում հասունացել է հակամարտություն Երևանում երթուղիների վերաբաշխման հետ կապված, կարծում է քաղաքական եւ ընտրական տեխնոլոգիաների փորձագետ Արմեն Բադալյանը։ Խնդիրը ընդհանրապես իշխանական մեկ խմբավորման եւ Տարոն Մարկայանի խմբավորման միջև պայքարն է, ընդհանրապես Երևանի տարածքում այս պահի դրությամբ Երևանի տարածքում գծերի շուկայի վերաբաշխման հարցով։ Քաղաքական եւ ընտրական տեխնոլոգիաների փորձագետը հետևում է վճարում են 100 դրամ ակցիայի զարգացումներին, ու այդ չի համարում ինքնաբուխ։ Նրա հետ համաձայն չէ վերլուծաբան շարժման մասնակից Արգիշտի Իվիրյանը. Ոչ մեկը աշխարում չի հանդգնի նմանա ռեժիմային բուրգերից նմանատիպ շարժումներ փորձել նախաձեռնել, որովհետև իրենք նաև անկանխատեսելի է։ Արգիշտիկ Իվիրյանը մի հարցում համաձայն է, որ իշխանական բուրգում կա խմորում, սակայն պնդում է, տրանսպորտի թանկացման դեմ սկսված շարժումը դրա հետ որևէ կապ չունի։ Ըստ որոշ խոսակցությունների այս շարժումը ներկա եւ նախին քաղաքապետերի միջև հակասության արդյունք է։ Ինչու պետք է Գայիկ Բագլյանը ցանկանա Տարոն Մարկարյանի դեմ պայքարել, որինչ, որպեսզի դա քաղաքապետ, քաղաքապետ դառնալու համար պետք է լինի Երևանի ավականու ընտրությունները, իսկ Երևանի ավականու ընտրությունները մոտ 2 ամիս առաջ եղան։ Որոշ մարդիկ իրենց ինտելեկտուալ, այսինքն ինտելեկտուալ օժանդակությամբ օգնել են շարժմանը, բայց հաստատապես դրանք ոչ Գագիկ Բեգլարյաններ են, ոչ էլ այլ ինչ-որ օլիգարխիկ ներկայացուցիչներ։ Իսկ իշխող կուսակցության ներկայացուցիչներն այս օրերին հիմնականում զանգերին չեն պատասխանում, հանգստանում են։